Արմավինյան, հաշվետու ժամանակահատվածում Երևանի ավտոբուս փակ բաժնի դիրական ընկերության կողմից սպասարկվող 58 երթուղիներում աշխատել են ընդհանուր թվով 3279 շարժակազմ, որից 677 հայգերմակնիշի, 1809 ժողտոմակնիշի, 327 մանգմակնիշի և 466 փոքր դասի միկրոավտոբուսներ։ Պարոն Ավինյան հավելել նաև, որ ըստ տոկոսային հարաբերակցության պլանավորված ավտոտրանսպորտային միջոցների քանակը փաստացի երթուղիներ դուրս եկած ավտոտրանսպորտային միջոցների վերաբերյալ կազմում է 7.2% պակաս։ Տեղի ունեցել ճանապարհ տրանսպորտային 34 պատահար առանց դուրս հետևանքների։ Պարոն Ավինյան, հարկեմ համարում անդրադառնալ դեպքերից մեկին, որը տեղի ունեցել սույն թվականի հուլիսի 16-ին Ռուբինյանց փողոցի վրա, ժամը 19:00-ի սահմաններում 3-րդ համարի ման մակնիշի ավտոբուսին ընթացքի ժամանակ ազգությամբ հնդիկ մի տղամարդ քարով խփում է կոտրում երկու կողային ապակիները։ Վարորդն անմիջապես կանգնեցնում է ավտոբուսը ուղևորների օգտությամբ, այդ տղամարդուն բռնում են, ժամանում է ոստիկանություն և տեղափոխում են Ավանի ոստիկանության բաժանմունք։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, չեմ կարծում իհարկե, որ ազգությունը այստեղ կարևոր է, բայց վստահ եմ, որ համապատասխան միջոցներ կձեռնարկվեն, պարոն Մանուկյան։ Ես ուզում եմ ես մեր 7.2%-ին անդրադառնալ, որ տենց պարբերաբար մենք ես նույն տոկոսի շրջանակներում ենք պտտվում։ Ինչ անենք, որ պարոն Մանուկյան ջան, ես 7.2% թիվը նվազի, այսինքն 7.2% պակաս դուրս չգա։ Ինչ է պետք դրա համար։ Պարոն Ավինյան, արձակուրդների սեզոնը ճիշտ ասած, մեկը փոքրինչ բուլետինների մասին է խոսքը, մենք հիմա վարորդների հավաքագրում ենք անում, մենք օգոստոսի 1-ին եւս ծանրաբեռնվածություն ունենք նոր երթուղիներ դուրս գալու հետ կապված, որից հետո արդեն վարորդների կազմը կհամալրվի եւ այս 7.2%-ը կնվազի։